Երեկ արդեն հայտնի դարձավ, որ ձեր եղբայրը Սեդրակ Քոչարյանը 2 ամսով կալանավորվեց։ Ինչ սպասել այս իրավական գործընթացից հետո, արդյոք հայր Քոչարյան, Ռոբերտ Քոչարյանի հետ կապված եւս սպասում եք, այսինքն սպասելի էր ամեն դեպքում, բայց Քոչարյանի դեպքում, Ռոբերտ Քոչարյանի դեպքում եւս նման որոշում եք ակնկալում։ Սպասում։ Տեսեք, ասացիք իրավական գործընթաց, բայց այստեղ իրավական գործընթաց չկա։ Կա մի հոգու ցուցում, բացահայտ, լկտի, ապօրինի, որին ուղղակի հանցակից են դառնում նաև այսպես իրավապահ եւ դատական համակարգի շատ մասնակիցներ, որտեւ իրավական բացարձակ ոչինչ չկա։ Գործը հարուցված է 2018 թվականից, ոչ մի նոր բան չկա այս գործում, ուղղակի կա ցուցում, այսպես թքել, կպցնել, ինչ որ բան փորձել ստանալ, բանի հանրային հեռուստատեսության համար ու տարբեր կայքերի համար ռեպորտաժներ ստանալ, որովհետև գործի հիմքում ոչինչ չկա։ Մնացած այո, կալանքը եղավ եւ դրանից բացի շատ ուրիշ մարդկանց են կալանավորել, որ դուք պատկերացրեք, օրինակ, այդ գործով մի հատ ընտանիք կա, որտեղից 4 անդամի տարել են կալանքի, շատ տարիքով մարդ, իր կինը, երկու աղջիկները, այո։ Փաստորեն մենակ այդ մարդուն, Արամայիս Ոսկանյանին, տնային կալանք են տվել, իսկ կնոջը կալանք են տվել եւ երկու աղջիկներին երկամսյա կալանք են տվել, նույնիսկ այն դեպքում, որ աղջիկներից մեկը ամուսին չունի, ունի 3 երեխա, որից երկուսը անչափահաս։ Ու այս կնոջը տարել են կալանքի։ Գիտեք, ապշում ես ուղղակի, ոնց կարա, ասենք, նույն քննիչը նման միջնորդությամբ անգամ մտնի դատարան, ու դատարանն էլ լինելով, չգիտեմ, հայ, տղամարդ, չգիտես ոնց ասես, որոշի, որ այդ չէ, անպայման պետք է այդ մարդը լինի բանտում։ Ասենք, ինչ չէր կարա տնային կալանքի մեջ լիներ, եթե անգամ այսպես իրավական այդ շղարշը տալիս են։ Չգիտեմ, ես օրինակ չգիտեմ այդ երեխեքին ով պետք է պահի։ Պատկերացնում եք, չէ՞, քուրն էլ է փաստորեն կալանքի մեջ, մայրն էլ է կալանքի մեջ, հա։ Հիմա ձեզ կասեն, այդքան փող ունեք, կօգնեք այդ մարդկանց։ Ինչ, ասենք, երեխեքը մայր չունեն, մենք գնանք այդ երեխեքին մայր, ինչ, մայր ջան, ինչ ասելու բան այլ է։ Չէ։ Պարոն Քոչարյան, այսինքն կոնկրետ, էլի քանի անձ կա կալանավորված, այս պահի դրությամբ, ովքեր վարույթ ու թիվը չգիտեմ, առնվազն 4 էդտեղ, եղբայրս է, մի քանի տնօրեն կա, ոնց որ մի 5-6 առնվազն էլի, այս պահին այսպես ինֆորմացիան ամբողջական չունեմ էլ։ Այո, փաստորեն հորս հետ կապված 24 ժամյա այսպես ռեժիմով էին մտել, երեկ քանի որ առողջական խնդիրներ կար, շատ էին ուզում, որ դատարան բերեին, բայց բժիշկները ասացին, որ չի կարելի։ Այսօր առավոտյան 8-ին լրանում էր ձերբակալման որոշման ժամկետը արդեն, ու նոր որոշումով գնացել են էլի 24 ժամյա այսպես այս ռեժիմի մեջ մնալու համար։ Տեսնենք, կարծում եմ արդեն բժիշկներից։ Բոլոր հնարավոր ձևեր։ Նպատակը ամեն գնով դատարան բերելն է լինելու, լսել եք ցուցումները այստեղ, հիստերիկ մեկը կար, խոսում էր։ Դուք հիմա ազատության մեջ եք, ոնց կմեկնաբանեք դա։ Ինչը։ Ձեր ազատության մեջ լինել ինչով կմեկնաբանեք։ Չէ, գիտեք, իմ դեպքում մի քայլ ավել պետք է լինի, դատախազը պետք է գա այստեղ ու ընդհանրապես այս քրեական գործերը, հատկապես ապօրինի, ինչով են այսպես անարդար պայմաններում ենք լինում, որովհետև կա նախաքննական գաղտնիք եւ սրա տակ ինչ, այսինքն իրանք ինչ ուզում տարածում են եւ դու սահմանափակ ես լինում այն աբսուրդները ցույց տալու։ Իսկ եթե իմ դեպքը լինի, փորձեն բերեն, գլխավոր դատախազը պետք է գա այստեղ, այսինքն շատ ավել չեմ կարծում, որովհետև այս իրանք կուզենան խուսափել այս փուլում դրանից։ Նորից եմ ասում, իրանց պետք է այդ ռեպորտաժները տալ, մասկաներով, չգիտեմ, վազելով տուն են մտնում, ինչ որ այսպես մեծ թվեր են ասում, բան են ասում, որոնց տակը իրականում դատարկությունն է, բայց շատերը չեն հասկանում, դա ժողովուրդը նայում է ու շատ էս չի խորանում էս ամեն ինչի մեջ։ Իսկ եթե դատախազը գար այստեղ, մենք արդեն պետք է հարցեր տանք, ինքը ստիպված էր լինելու պատասխանել, դրա համար չեմ կարծում։ Հետ կապված, փաստորեն ստացվում է, որ պարոն Քոչարյանին մեղադրում են մի բանում, որ ինքը իր լիազորություններից ելնելով իրականացրել է։ Հիմնական մեղադրանքը, եթե չեմ սխալվում, դա է։ Գիտեք ոնց է, այն ժամանակ սահմանադրությամբ բոլոր որոշումները վավերացնում էր նախագահը։ Չկա որևէ որոշում, որը նախագահը չվավերացներ։ Եթե չեմ սխալվում, 10,000-ից ավել նման որոշում կա։ Պայմանական կարելի է ամենտեղ մի խնդիր դնել, վերջում գնալ ասել, այն դեպքում էլ ոնց էին գրել, անձամբ վավերացրել։ Ուրիշ ձև չկա, չանձամբ վավերացները կլիներ խնդիր, եթե անձամբ չաներ։ Ու կարելի է ամեն որոշման հետ ինչ որ խնդիր գտնել կամ պայմանական ինչ որ մեկին հետո մեր հետ կապ հասկանալ ու բերել քրեական։ Չէ, աբսուրդ է, թե վաղեմության ժամկետների տեսանկյունից, թե մնացածի բոլոր ուղղություններով, ժողովուրդ, ոչ մի իրավական գործընթաց այստեղ ամենայն պատասխանատվությամբ ասում չկա։ 7 ժամ այսպես իրավական գործընթացներ արեցին, այդ թվում նաև ձեր կնոջ այսպես աշխատավայրում ինչ վերջ հայտնաբերեցին, ինչ գտան այնտեղ։ Ոչինչ չգտան, ինչ պիտի գտնեին, ասենք իմ այս պիջակների գրպաններն էին հերթով մտնում ստուգում, միտեղ է 15,000 դրամ կար, վերցրեցին, արգրավեցին, այս կարգի էժան բաներ, հա։ 15,000 դրամ, ասենք, հատուկ ծրարի մեջ այսպես կնիքով բան, չէ, ինչ գտնում էին, ասենք, արտերկրից մնացած կարող են Դուբայից մի, չգիտեմ, 50 կամ 100 դրհամ, որ մնում ա, տենց ուղղակի տանն ա մնում, այսպես վերցնում, աբսուրդային։ Քիչ առաջ իշխանական պատգամավորն էր ճեպազույց տալիս եւ խոսելով Ռոբերտ Քոչարյանի մասին, ասում է, մեզանից ժողովուրդն է պահանջել եւ այս ամեն ինչը անգամ ուշացած է, թեեւ Նիկոլ Փաշինյանը 2018-ից սկսած է խոսել դրա մասին, բայց միայն հիմա է իրավապահ համակարգը գործի անցել եւ ժողովրդից հասունն է սա, այսպես ասած, որ Ռոբերտ Քոչարյանին բանտարկեն կամ ունեզրկեն, ինչպես հայտարարել է ԱԺ-ից։ Գիտեք, ես սրա մասին նույն այն օրն էլ ասացի։ Ես իսկապես հավատում եմ, որ ժողովրդի մի մաս այդ պահանջը կարա ունենա, ու նաև այդ պահանջը ունի բացատրություն, թե ինչից է նաև այդ պահանջը ձևավորվել։ Այդ պահանջի մեջ ինչքան մասն է օբյեկտիվ, ինչքանն է սուբյեկտիվ, ինչքանն է այն նեգատիվը, որ տարիներ շարունակ գեներացրել են, սա ինչքան մասն է օբյեկտիվորեն, ինչքան մասն է ստի վրա։ Այսինքն, այստեղ տարբեր պահանջներ կարա լինի։ Ու ասում եմ, մի հատ լուրջ մասը մեր ժողովրդի նաև պահանջ ունի մեզնից։ Դուք շատ լավ գիտեք, լրագրողներդ ինչ պահանջ ունեն, որ մենք ինչ պետք է անենք իրանց հետ։ Տարբեր պահանջներ կարա ժողովրդի մոտ ձևավորվի, օբյեկտիվ, սուբյեկտիվ, բայց երկիրը, եթե ժողովուրդը հավաքվում է, որոշում է, որ ունենում է սահմանադրություն, ապրում է ընդհանուր ինչ որ օրենքներով, սա մենք չենք կարա ամեն անգամ, որտեղ պետք է այդ օրենքը ծռել ի օգուտ ինչ որ մի կողմի, ասել դե ժողովուրդը ամեն ինչ այսպես, ոնց են ասում, ամենամեծ սրիկայությունները արվում են ժողովրդի անունից, չէ՞։ Ամեն տեղ, որտեղ դու պետք է օրենք խախտես, օրենք թեքես, ասես դե ժողովուրդն ասում, այդպես չի լինում։ Ժողովուրդ, կա վերջի վերջո օրենք, կա սահմանադրություն, կա քրեական օրենսգիրք։ Եթե մենք այդ ամեն ինչը պետքա դնենք մի կողմ, այն սրիկայությունները, ապօրինությունները արվեն ժողովրդի անունից, սա արդեն երկիր չի։ Պարոն Քոչարյան, քիչ առաջ Անդրանիկ Քոչարյանը Ֆակտեր TV-ի հետ հարցազրույցում հնարավոր համարեց, որ գլխավոր դատախազը կգա ձեր հետևից։ Ես ընդհանուր ոչինչ չեմ բացառում, բայց ես շատ կուզենամ, թող գան ու այստեղ գոնե այն ինչը հիմա քիչ առաջ հետ է ասում, նախաքննական գաղտնիքի տակ կարողանում են պահեն, այստեղ արդեն երբ որ գա չեն կարողանալու պահել։ Ես շատ ուրախ կլինեմ, թող գան ու այդ հարցերը տանք ու բոլորի համար թող ակնհայտ լինի, ինչքան փուչ ու դատարկ է այս ամեն ինչը։ Պարոն Քոչարյան, այսինքն դուք կտրականապես, այսպես ասած, հերքում եք, որ դուք ապօրինի ծագում ունեցող որևէ, ներողություն, հարցս ավարտեմ, գույք ունեք, որովհետև արդարադատության նախարարն էլ հարցազրույցներից մեկում վերջերս տրված, ասում է, դե որևէ անձ իհարկե չի ընդունելու, որ ինքը ապօրինի ծագում ունեցող գույք ունի։ Երեկ էլ Նիկոլ Փաշինյանը ամբիոնից թվարկում էր, օրինակ ասում էր, Օրանժ ֆիթնեսը ժամանակին եղել է պետական գույք, դուք մասնավորեցրել եք, դարձրել եք Օրանժ ֆիթնես, Ավանում գտնվող տարածքի անունը, ներողություն, Play City-ին, հա, դարձրել եք էլի մասնավոր, դրանցում են ձեզ մեղադրում։ Հիմա դուք ապօրինի ոչինչ չունեք։ Մենք ապօրինի ոչինչ չունենք, ես սրա մասին ասել եմ, բազմիցս եմ ասել, ու այն մասով, որով որ մեր դեմ այսպես հայցեր են ներկայացրել, հետապնդումներ կա, ամեն ինչ դատարանում է գտնում, ամեն ինչ կալանքի տակ է արդեն վաղուց։ Իմիջիայլոց շատ երկար ժամանակ չի եղել, եթե նորից կրկնեմ, եթե լիներ մտավախություն, լիներ գերնպատակ, այսպես ունեցվածք պահելու, այդ ամեն ինչը կարող ենք ժամանակին օտարել, ասում եմ, հանգիստ թողնել գնալ, ամեն ինչ մեծ հաշվով, ամեն ինչ, ինչի մեջ մենք ունենք մասնակցություն, այդ ամեն ինչը այդ ապօրինի գույքով բանի տակ է, այսինքն մենք 2023 թվականից ինքը բիզնեսը աշխատում է, բայց ամեն ինչ կալանքի տակ է։ Այսինքն նույնիսկ դու այդ տեղից չես կարողանում շահույթ ստանալ, էլի ինքը ուղղակի, հա։ Են բիզնեսները, որոշ ընկերություններ։ Այո, ինչ որ գործունեություններ կա, պարակնքված է դրա մասին։ Չգիտեմ, անկեղծ չգիտեմ։ Այդ թվում նաև Սիրուշո Production-ը, չէ՞։ Չէ, Սիրուշո Production-ը չէ։ Երեկ Երևան կապարակնքված էր։ Կապարակնքված չի եղել։ Այստեղ ուրիշ հարց կա, որ այնտեղ մտել են այն գրասենյակը, որտեղ գլխավոր գրասենյակը, որտեղ աշխատում է, հա, բայց այստեղ իրանց խնդիրը տարածքի հետ էր։ ոչ թե պրիդոմիշի մասով բան չկա, այսինքն խանութները աշխատում են։ Այնուհանդերձ ձեր հոր նախագահ եղած օրինակ փաստը իշխանությունը, նաև իրավապահները, մենք տեսանք այդ հայտարարությունը, կապում են ձեր ունեցվածքի, այսպես ձեռքբերման հետ, հա։ Դուք հիմա այստեղ հերքում եք, որ օրինակ ձեր անունը նախկին նախագահի որդիներ եղած, այսպես ասած, լինելը, հա, կապ ունի այդ ունեցվածքի, այսինքն որևէ, չգիտեմ, նվազ գնով իրավապահները չեն կարող հայտնաբերել։ Իշխանությունը հենց դրա մասին է խոսում, որ հովանավորչությունն է եղել։ Հիմա դուք դա հերքում եք։ Տեսեք, ես դա ես եղել եք, այսպես ասած, չգիտեմ, հաջողակ բիզնեսմեն, դուք եւ ձեր Ես հասկանում եմ ձեր հարցը, ես դրան առիթ ունեցել եմ անդրադառնալու։ Օրենքի տեսանկյունից, այո, ես դա հերքում եմ։ Այո, կարող է մեր զբաղեցրած դիրքը որոշակի առումով ավելի հետաքրքիր է դարձրել ինչ որ գործընկերներ ձեռք բերելու, ինչ որ մարդկանց հետ այսպես հարաբերություններ հաստատելու գործնական, բայց եթե մենք սա նայում ենք այն տեսանկյունից, որ դա եղել է ինչ որ արտոնությունների տեսքով, ոչ, դա այդպես չի եղել։ Գիտեք, այսօրվա, հիմա 2026 թվական ենք։ Մենք շատ ժամանակ այսօրվա այսպես մեր աշխարհայացքով ընկալմամբ փորձում են վերլուծել 2000-ականները, ինչ որ դեպքերում 90-ականները, որն այդպես չի, իրականությունում տարբեր է եղել այն ժամանակ։ Թե այդ նույն հողերից որ խոսում եք, այսինքն հողեր կա, որ այն ժամանակ բացարձակ բիզնեսի տեսանկյունից ոչ մի գրավչություն չեն ունեցել։ Այսինքն եթե մի բանը պայմանական 2001 թվականին արժեցել է 10 դրամ, այսօր դա արժենում է 1000 դրամ։ Ու եթե այսօր ասում են, այ 1000 դրամանոց գույքը, բայց դա 1000 չի, դա այն ժամանակ 10 է եղել։ Ու պայմանական են բերում։ Ու այս նույն սկզբունքով նաև ինչն եմ, ես միշտ այս տարբերությունն եմ փորձում ցույց տալ, որ իրենք այս ամեն ինչ անում են ընտրողաբար։ Այսօր իշխանությանը շատ լավ գիտեք, մտերիմ մոտ կանգնած, չգիտեմ, օլիգարխ կասեք, բիզնեսմեններ կասեք, նախկին պաշտոնյաներ, գործող պաշտոնյաներ, որոնց հետ կապված նույն հարցերը չի առաջանում։ Նաև այսպես լրատվականների բանն է, մշտապես ես հասկանում եմ, նաև դա մեծ դիտումներ է ապահովում, այսպես գումարից խոսալ, սկանդալներից մնացածից, բայց ուշադրություն չի դարձնում շատ դեպքերում, որ նույն շատ ավելի ուրիշ նման երևույթներ կան այն անձանց դեպքում, ովքեր իշխանությունը մոտ կանգնած են, մի հատ թթու բառ չեն ասում, բայց իրանց դեպքում ոչ մի հետևանքներ դա չի ունենում, ոչ մեկ ում եք տեսել, որ իշխանության, այսպես ասած, հովանու ներքո է։ Իրենց մարզպետներից կան նման մարդիկ, իշխանության մեջ գտնվող, իրենց աջակցող, իրենց քարոզչությանը նախընտրական աջակցող գործարարներ, որոնց դեպքում իրանք չեն գնում հետ 20 տարի, 30 տարի ու ասեն, այս օրինակ այս գույքը ձեռք ես բերել այսքանով, ոնց է այդպես ստացվել, ինչի արդյունքում է եղել։ Բազմաթիվ են նման դեպքեր, իսկապես բազմաթիվ են։ Նույն այն մարդիկ, ովքեր այսօր իշխանության են։ Հիշում եք ինչ անուններ էին տալիս մինչև 2018 թիվը։ Մի հատ փորձեք նայեք, քանիսն են որ տեղավորվել են, քանիսն են, այնպես որ այս ամեն ինչը, նույնիսկ եթե ինչ որտեղ իրավական գործընթաց է, սա կիրառվում է ընտրողաբար, սելեկտիվ։ Պարոն Քոչարյան, խոսեցիք ժողովրդի մոտ ի հայտ եկած հարցադրումից, թե ի վերջո ձեզ, ձեր ընտանիքին, Քոչարյան ընտանիքին, որտեղից այդքան գույք, չեք կարծում, որ օբյեկտիվ հարցադրում է, պարոն Քոչարյան։ Նայեք, ես կարծում եմ, որ օբյեկտիվ է, պատասխանում ուզում եք հետո շարունակենք։ Հիմա այդ օբյեկտիվ հարցադրումը ստանալու համար ես որտեղ դա պետք է անեմ։ Այստեղ, այն ամբիոնից որտեղ։ Դրա համար ընդունել են օրենք, որը ամեն դեպքում կարծիքով հակասահմանադրական է, բայց ինչ որ այդ օրենքը կա, այդ օրենքի հիման վրա հարուցել են գործ, որը հիմա գտնվում է դատարանում, որը դռնբաց է։ Հիմա այդ դատարանն է այն տեղը, նու գոնե օրենքի իմաստով այդպես պիտի լինի։ Այդ դատարանն է այն տեղը, որտեղ ես պետք է գնամ բացատրեմ, այս ինչը որտեղից, այս մյուս մոտ։ Հիմա իրանք դրան չեն սպասում, իրանք դա չեն ուզում, որովհետև իրանց պետք է աղմուկը։ Այսինքն բերել են, չէ, այդ նույն ընտրողաբար կլինի, ինչ կլինի, այդ գործը հասցրել են դատարան։ Դուք ապօրինի գույքի Այսինքն Իհարկե, այս ամեն ինչով ապօրինի գույքի օրենք նկատի ունեմ։ Այս ամեն ինչը դատարանում, այսինքն դա այն տեղն է, որտեղ օրենքի իմաստով ես պետք է այդ ձեր ասած հարցերի պատասխանը տամ նաև թե ժողովրդին, թե դատարանին, թե դատախազությանը։ Հիմա այս ամեն ինչի իմաստը ո՞րն է։ Տարել եք գործը դատարան ու նաև ինձ թվում է հատուկ են այնքան ձգում, որ ամեն անգամ այսպես չհաստատված ու չհերքված տեղեկությունները, այսպես որակեմ, հա, Փորձեն այս ամբիոնից, տարբեր լրատվականներում սրա մասին խոսեն, սրա շուրջ աղմուկը միշտ լինի, մարդկանց միշտ գրգռեն այս ամեն ինչով, որովհետև երբ որ իշխանությունը իր հիմնական գործը տապալում է, երկրի անվտանգությունը, մնացած հարցերում, ստիպված այ նման բաներից պետք է խոսա անընդհատ, որ ինքը միշտ ինչ որ պայքարում է մի հատ ավելի մեծ ինչ որ բանի դեմ, արտաքին Ինչ որ հարցեր ստվերելու համար, դրա համար էլի։ Իհարկե, նաև դրա համար։ Տեսեք, բանակում արդեն քանի ինքնասպանության բանը դեպք ա եղել կամ սպանության դեպքեր են եղել, իրենց ասելով խաղաղ պայմաններում։ Հիմա այս ամեն ինչը, մնացածը Տիգրանաշենի հարցում ենք, եկեղեցու հետ կապված այս լկտի հարձակումները կան, Ադրբեջանից անընդհատ չդադարող պահանջները ու այս ամեն ինչի ֆոնին, իհարկե, իրանք պետք է այս ամեն ինչից խոսեն, որովհետև ժողովրդին պետք է ապահովել տեսարաններով։ Իրենք ի դեպ նաև ասում էին, մենք տեսել ենք Ռոբերտ Քոչարյանի և Սերժ Սարգսյանի պահած բանակները հակադարձում։ Իսկ քարտեզը տեսել են։ Քարտեզը տեսել են, ինչ քարտեզ ենք ունեցել։ Պարոն Քոչարյան, բայց հստակ հարցադրում է անում Նիկոլ Փաշինյանը, ինչու եք դուք միլիոնատեր։ Եկեք և բացատրեք։ Որովհետև նախ քիչ առաջ ասացի, այդ ամեն ինչի հետ կապված, ասել եմ, կա գործ, որի շրջանակներում ամեն ինչ կոպեկ առ կոպեկ երևալու է և ցույց է տրվելու, բայց ինչ ենք, որովհետև վաղ հասակից եղբայրս, ինչ որ տարիքից ես զբաղվել ենք բիզնես գործունեությամբ։ Սա չի եղել օրենքից դուրս։ Ես չգիտեմ ինքը ինչ թվեր ասում, անկեղծ այդ իրանց թվերը ոնց են հաշվում, ոնց են հաշվում, ինչ, ես միլիոնատեր չեմ եղել 21 տարեկանում։ Շատ հեռու եմ, շատ հեռու եմ եղել միլիոնատեր լինելուց։ Հիմա այս ամեն ինչը, որ ինքը հարցնում է, սրա համար կա իրավական ճանապարհ, որ իրավական ճանապարհով իրանք այդ հարցադրումը արել են։ Իհարկե, այնտեղ էլ շատ այսպես ապօրինի է շատ բան, բայց էս է այդ հարցի պատասխանը։ Ես հիմա չեմ կարող այստեղ գամ, նստեմ, 2 ժամ նստեմ, բացատրեմ ինչը ոնց, որ իրանք էլ ըստ դրա հետո փորձեն գնան դատարանում, ըստ դրա հարմարացնեն, փորձեն, որովհետև արդար գործընթաց չի սա, այսպես որ իրանք Ո՞ր եք միլիոնատեր դարձել։ Ես անկեղծ չգիտեմ, գիտեք, կա ինչ որ ընդհանրապես ոնց են հաշվում։ Օրինակ, այստեղ գալիս ինչ-որ թվեր են, չէ՞, ասում։ Ես գաղափար չունեմ այդ ինչ ձևով են հաշվում, ոնց են ասում։ Այսինքն դու պայմանական ունես ինչ-որ գույք կամ ինչ-որ ընկերության մեջ մասնաբաժին, որը ժամանակի հետ կարող է իր արժեքը բարձրանում է։ Ես չես նստում դու ամեն օր հաշվում քո ինչ-որ մասնակցություն ընկերությունում այդ պահի դրությամբ ինչ արժեք է իրանից ներկայացնում։ Դրա համար ես դժվարանում եմ այդ հարցին պատասխանել։ Իսկ մնացածը ինչ կա ինձ մոտ կոնկրետ հայտարարագրված է, այստեղ ոչ մի բան չկա, այսպես գաղտնի։ Երբ որ արդեն իրավական գործընթացներ, երեկ որ արդեն իրավական գործընթացներ կային, դե չտվեցիր։ Դրան զուգահեռ նաև Փաշինյանը ամբիոնից կրկին, չնայած իրավականին կար, բայց կրկին այնտեղից ասում էր՝ ես դատելու եմ, կզացնելու եմ։ Այս խոսույթը ինչ է հուշում, այսինքն երբ որ իրավական գործընթացը զուգահեռ գնում է, ինչու է ամբիոնից քաղաքական նույն տեքստերը ասվում, ինչի մասին նախընտրական շրջանում էլ ենք լսել։ Տեսեք, ես կարծում եմ, ինչի է ասում, շատ ճիշտ հարց եք տալիս, ինչի է ասում, էլ օրինակ, երկրի փաստացի վարչապետի աթոռը զբաղեցնող մարդը ամբիոնից ինչ որ ասում է, կզացնելու եմ, նստացնելու եմ, ունեզրկելու եմ։ Ես էլ եմ փորձում այդ հարցի պատասխանը գտնել, որովհետև սա ոչ մի նորմալ տրամաբանության մեջ, ժողովրդավար երկրի տրամաբանության մեջ չի տեղավորվում։ Երևի թե մտածում է, որ այդ իր խոսքը ունի սպառում, ունի ընկալում իր ընտրազանգվածի որոշակի հատվածի մոտ, այսինքն նրանց սրտով է դա, ու դրա համար դա ասում Չի արդեն հրահանգավորում, ունի, կներեք, ինքը թքած ունի, որ իրավական առումով այդ իր խոսքերը հետագայում էս իրավական գործընթացներով, Եվրոպական դատարանի վեճերում լուրջ գործիք ա լինելու մեր ձեռքում, ցույց տալու, որ սա քաղաքական հետապնդում է ամենաուղիղ ձևով։ Բայց ինքը թքած ունի այդ ամեն ինչի վրա։ Ինքը իմիջիալից հիմնականում այդպես է գործում։ Այդ պահին խնդիր լուծելու համար։ Այս պահին պետք է սա ասել։ Ինքը կասի թքած ունի, հետո Հայաստանը դրա պատճառով ինչ որ մաս կկտրվի Հայաստանից, ժողովրդավարությունը կտուժի, վատ զեկույցներ կլինեն, տնտեսությունը կտուժի։ Մեծ հաշվով նաև տնտեսության առումով ինչ ա եղել, իրանց, չգիտեմ, անհեռանկար մի քիչ մեղմ ա ասել, բայց առնվազն անհեռանկար հիմար քայլերի արդյունքում այսօր շատ տնտեսվարողներ, գյուղացիներ ունեն խնդիրներ։ Ու ինչի պատճառով։ Հա, մեկ էլ գալի կանգնում, ասում են, մենք սուբսիդավորում ենք այսքան միլիարդ դրամ, բայց այդ գումարը կարող ուրիշ տեղ չէ ուղղվել։ Այսինքն այդքան գումարը, որ դուք հատկացնում եք, հորդ տնից չես բերում։ Հարկատուների բյուջեի փողերն ես դու բերում, սուբսիդավորում մարդկանց այն խնդիրը, որը դու ես ստեղծել։ Ինչի համար, եթե այդ գումարը կարար ուղղվեր ուրիշ, մի հատ էլ հպարտությամբ ասում եմ, մենք սուբսիդավորում ենք միլիարդավոր դրամներով։ Այդ գումարը կարող ուրիշ բանի վրա ուղղվեր։ Ինչ ես դու այդ հիմարությունը արել, որ այդ մարդիկ խնդիր ունենան, որ մի հատ էլ մտածես գնաս իրանց փող տաս, հանկարծ ցույց չանեն քո դեմ։ Պարոն Քոչարյան, երեկ ձեզ պատկանող ինչ որ շատ տարածքներում նաև փակվեցին, հա, այդ տարածքները քննչական գործողությունների ժամանակ։ Հիմա բոլոր, չգիտեմ, ընկերություններ կամ կազմակերպություններ, ոնց ձևակերպեմ, դրանք բաց են, այնտեղ բնականոն աշխատանք է ընթանում, թե այսօր էլ կան ինչ որ քննչական գործողություններ։ Ես տեղյակ չեմ, անկեղծ տեղեկություն չունեմ, կարծեմ չկան, ինչ որ բաներ փակվել են ու այդպես մնացել են, չգիտեմ էլ դրա իմաստը որն է, ասենք փակել։ Այդ ամեն ինչ միևնույնն է, այսպես կալանքի տակ է, չես կարող դու օտարել։ Այսինքն բիզնեսը աշխատում է, մարդիկ ինչ որ աշխատավարձ են այդտեղից ստանում, իրանց տներն են պահում, գնալ փակելը նույնը Ծառուկյանի դեպքում չէ արեցին։ Անկեղծ իմաստը չեմ հասկանում, հա։ Այս բան չեմ կարող ասել, այս բան չեմ կարող ասել։ Այսինքն հակակոռուպցիոն դատարանում ընթացող 2018-ից նենց հեռու եմ բիզնեսից, իսկապես չեմ տիրապետում։ Հակակոռուպցիոն դատարանում ընթացող դատապրոցեսի ժամանակ, պարոն Քոչարյան, համոզված եք, որ ապացուցելու եք ձեզ պատկանող, այսինքն այն ամբողջ ցանկը, որը ներկայացված է։ Ամբողջությամբ։ Օրինական ծագումը։ Ամբողջությամբ, ամբողջությամբ։ Դուք երեկ և արդեն այսօր հրավիրվել եք հարցաքննության այդ գործի շրջանակում, թե ոչ, ինչպես նաև հրավիրվել, ես որևէ կարգավիճակ չունեմ այդ գործով, չգիտեմ, նման հրավեր դեռևս չեմ ստացել, չէ, քույրս էլ չեմ։ Պարոն Քոչարյան, ներողություն եմ խնդրում, իսկ դուք որևէ գույք ապօրինի ծագմամբ, ինչը Քոչարյան ընտանիքին է, վերադարձրել եք պետությանը։ Բայց ինչ պետք է հասկանում եք, ձեր հարցադրումն է արդեն մեղադրական։ Դուք նախ ես չեմ գտնում, նախ ոչ մի չէ, չէ, ես ձեզ հասկանում եմ, որովհետև որ դուք ասում եք ապացուցելու եմ, ես ուզում եմ իմանալ, դուք բոլորի մասով եք պատրաստվում դատարանում, այսպես ասել, այսպես ասեմ, կռիվ տալ, դրա համար չեք վերադարձրել։ Այդ կռիվը գիտեք, որ երբ որ ասում են վերադարձնել, ու արդեն կանխավարկած է նա, որ ինչ որ մի բան սխալ է ու պետքա վերադարձնես, չէ, ոչ մի բան սխալ չի, որ մի հատ էլ վերադարձնես։ Ուղղակի էս հա քաղաքական հետապնդում է, սրա մեջ ենք ապրում արդեն 8 տարի, ու այս պայքարը չի դադարելու, այստեղ վերադարձնելու հարց չկա։ Վերադարձնում ես մի բան, որը քոնը չէ, որը քոնն է, դու պահում ես, փորձում ես ցույց տաս իրավական ճանապարհը, որ դա այդտեղ մի խոսքով այդ մասը։ Մի լրացուցիչ հարց էլ, երեկ վարչապետն ասում էր, որ 8 տարի է ինքը վարչապետ է, միլիոնատեր չէ, դուք ձեր հայրը 10 տարի եղել է նախագահ և միլիարդներ է դիզել, խնդրում էր բացատրել, ինչպես է ստացվել, իր դեպքում միլիարդատեր չէ, դուք միլիարդատեր եք։ Դուք ունեք այդ հարցի պատասխանը, կարող եք հիմնավորել։ Նախ ես չեմ հաշվել ինքը ինչ ունի, ինչ չունի, թե իրականում ամեն դեպքում ձեզանից գիտեք, ասма, թե իրականում ինչ կա, այդ հետագան ցույց կտա, էլի, հետագա ընթացքը, հերձումը ցույց կտա, թե իրականում ով ինչքան գումար ու ինչ ունի, էլի, որովհետև այն ինչ մեր երկրի հետ կատարվեց վերջին 8 տարիներին, գիտեք, շատ ուրիշ հարցերի ու կասկածների տեղիք է տալիս։ Այն վնասը, որ տվել է Նիկոլ Փաշինյանը մեր երկրին, հայկական շահին, ընդհանուր նաև արժեքի տեսքով, Արցախի մնացածի, այն կորուստները, որ մենք գնացել, մարդկային կյանքերը գնահատել էլ չի, դա չես կարող բանով հաշվել, էլի, բայց այն վնասը, որ տվել է, դա ուղղակի ինչքան էլ էս կոռուպցիաներից խոսան, միլիարդներ են խոսում, բան, ընդհանրապես համեմատելի չէ այն վնասի հետ, որը Նիկոլ Փաշինյանը տվել է մեր երկրին։ Ես գիտեմ, որ դուք միշտ ուզում եք ունեցվածքի վերադառնալ, բայց անընդհատ այ միշտ էս որ ինքը միլիոնատեր չի, միլիարդատեր չի, դե ես էլ ասում եմ, որ ես ձեր ասածը ես չեմ կարող հաստատել։ Գիտեք, խոսում եք, ասում եք ինքը էսպես ասեց։ Քանի օրինակ ձեզ բերեմ, քանի օրինակ ձեզ բերեմ, երբ որ ինքը ինչ որ մի բան ասել է, ու սուտ ասել։ Քանի 8 տարվա մեջ։ Իհարկե ունեմ, ես իր ամեն ասածի հետ կասկած ունեմ։ Ես չեմ կարող, բանական մարդը չի կարող իր ասածների հետ կասկած չունենալ։ Եթե մի մարդ խաբել է ոչ թե 1, 2, 3, 4, 5, այլ տասնյակ, եթե ոչ հարյուրավոր անգամներ, ես ոնց կարող եմ իր ասածների հետ կասկածներ չունենալ։ Պարոն Քոչարյան, բայց ոնց է ստացվել, գուցե դուք պարզաբանեք, որ Կասկադում այդ էժան հողը վերցրել եք, բայց 1.7 միլիարդի օգուտ ունեցել։ Այդ իրավական մասերը ես հիմա չեմ մեկնաբանելու։ Ընդհանուր գործը ու մոտիվացիան այս գործի ու ընթացքը ամբողջությամբ քաղաքական է։ Ես վստահեցնում եմ ձեզ, եթե այս նախաքննական գաղտնիքը չլինի, այդ ամեն ինչի բացատրությունը շատ բան կա։ Հիմա Դե հիմա դուք ինձ, բայց իրավական գործի մեջից ինչ որ բաներ եք հասցնում, որի ես չեմ կարող հիմա պատասխանել։ Ես այդ ձեր արած պնդմանը ես չեմ կարող արձագանքել, որովհետև դրան չեմ տիրապետում։ Բայց ես գիտեմ, որ տարածած հաղորդագրությունից հատված։ Դե տարածած հաղորդագրության հատ գիտեք էլ ինչեր կա տարածած հաղորդագրություն։ Ձեզ թվում է ինչ տարածած հաղորդագրությունն է, դա այսպես հալածյուղի պես չէ։ Այսինքն այդ մասը իրավական այս ամեն ինչի ես անկեղծ չգիտեմ ինչի մասին է խոսքը։ Կասկադի էժան փողոց։ Ես չգիտեմ, հա ջան։ Դե այստեղ է խոսում, ես այստեղ խոսամ։ Պարոն Քոչարյան, իսկ որ բայց շատ շուտ կարելի փորձենք եզրափակել։ Երկրորդ նախագահի տնից ինչ են առգրավվել քննչական գործողությունների արդյունքում։ Չգիտեմ, երևի ինչ որ հեռախոս բան նման բաներ, նորմալ չգիտեմ։ Դեռ հիվանդանոցում է, պարոն Քոչարյան։ Շնորհակալություն։ Փորձառություն ունեմ, բայց ես նախորդ իմ խոսքի ժամանակ էլ ասել եմ,